թխում ենք այս աշնան ամենաէսթետիկ, ամենահամեղ եւ աշնան բոլոր համերը մեկտեղած թխուկները։ Դե ինչ, եկեք միասին թխենք։ Նախ եւ առաջ քերում ենք դդումը մանր քերիչի անցքերով։ Հետո կոտրում ենք ձուն, հարում ենք շաքարավազի հետ այնքան, մինչեւ շաքարը կմերվի եւ մասսան կավելանա։ Ավելացնում ենք բուսայուղ, կաթ, փխրեցուցիչ, այստեղ տեղադրում ենք նաեւ դդումը, մեկ բուռ ընկույզ ենք մանրում, ավելացնում ենք դարչին եւ էտապ-էտապ մի քանի անգամով ավելացնում ենք նաեւ ալյուրը։ Ստացվում է այսպիսի խմոր։ Ձևամանը բոլոր կողմերից խնամքով յուղապատում ենք, հետո մեր պատրաստած խմորը տեղավորում այնտեղ։ Դնում ենք նաեւ գաղտնի միջուկ, մանրամասն կգրեմ նկարագրություն բաժնում։ Թխում ենք 180 աստիճանում մոտ 35 րոպե։ 35 րոպե անց ստանում ենք այսպիսի նուրբ, բուրավետ եւ շատ համեղ թխվածքաբլիթներ։ Մենք իհարկե կարող էինք հենց այսպես թողնել, բայց մենք մենք չէինք լինի։ Սպիտակ շոկոլադը դեղին եւ նարնջագույն գույներով ենք ներկում, լցնում ենք ձևամանի մեջ եւ սառած թխվածքաբլիթները հետ ենք տեղավորում այնտեղ։ 10 րոպեով ուղարկում ենք սառցախցիկ եւ մեր թխվածքաբլիթները էլ ավելի գեղեցկացած վերադարձնում ենք։ Եթե ձեզ մոտ հարց է առաջանում, արդյոք դդումի համը զգացվում է թխուկների մեջ, միանգամից ասում եմ, որ չի զգացվում, իսկ սպիտակ շոկոլադի հետ համադրությունը ուղղակի շահեկան էր։ Պահպանեք բաղադրատոմսը, թխեք եւ միացեք իմ էջին, որովհետեւ ինձ հետ համեղ է։